Բարի երեկո։ Այսօր խոսելու եմ 3, 6, 9 թվերի մասին։ Ինչ է նշանակում 3, 6, 9 կոդը։ Էզոտերիկայում եւ թվային մի շարք ուղղություններում այն խորհրդանշական է եւ ունի հետեւյալ բացատրությունը։ 3-ը մտքի, ոգեշնչման, ոգևորման, ստեղծագործության եւ ինքնադրսևորման էներգիա։ 6-ը սրտի, սիրո, պատասխանատվության, ընտանիքի եւ ներդաշնակության էներգիա։ 9 հոգու, հոգեվոր աճի, ավարտի, իմաստության եւ մարդասիրության էներգիա։ Այս երեք թվերի էներգիան ստեղծում է մտքի, սրտի եւ հոգու հավասարակշռություն, նյութական եւ հոգեվոր աշխարհի ներդաշնակություն, հին շրջանի ավարտ եւ նոր շրջանի սկիզբ։ Այս թիվը կապում է նաեւ Նիկոլայ Տեսլայի հայտնի արտահայտության հետ, որտեղ նա ասել է հետեւյալը. եթե մարդիկ իմանային 3, 6, 9 թվերի մեծության մասին, նրանք կբացահայտեին տիեզերքի գաղտնիքը։ Ժամանակակից էզոտերիկայում այս թվերը օգտագործում են երազանքների, նպատակների, ցանկությունների իրագործման էներգիա, որպես մեթոդ, տեխնիկա։ Այս երեք էներգիաները մեկնաբանվում են հոգու, մտքի, սրտի միացում, որն էլ բերում է մարդուն գիտակցության։ Այս երեք էներգիաները ստեղծում են ուժեղ ազդեցություն մարդու վրա եւ մարդուն տալիս հնարավորություն, որ իր կյանքը ստեղծի նորովի եւ ունենա այն կյանքը, որի մասին երազում է։ Այս երեքի ստեղծած էներգիան հոգևոր աշխարհի եւ նյութական աշխարհի միջև եղած ներդաշնակությունն է։ Դե ինչ, սիրելիներս, այսօր այսքանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, որովհետև առջևում ձեզ սպասվում է ամենահետաքրքիրը։ Սիրում եմ ձեզ, լավ եղեք։